7 ամիսա պայքարում են կոռուպցիոն դրսևորումների դեմ, տվյալ դեպքում տնօրենի կատարած անօրինականությունների դեմ, որի արդյոք քրեական այսպես բանա քրեական գործը հարուցվել, շարունակվում է դեռ մինչև հիմա։ Մեր ողքի արդյունքը նաև տեսչական ստուգումներ է կատարվել հանրապետության տեսչական անկախ կրթական մարմնի կողմից։ Դժբախտաբար մինչև այսօր և նախարարը և փոխնախարարը արդեն 3-4 ամիսն է համառորեն գնահատական չեն տալիս տեսչական մարմնի ստուգումների, որը իրենց համար մեկ պարտականություն է։ Այս ձևով օգնում են, զորավիք են դառնում տնօրենին, որը այս պայմաններում քան անօրինականություն կատարելուց հետո դարձյալ մնում է պաշտոնի ու շարունակում է հալածանքներ, ահաբեկումներ, մեր երեքին արդեն պաշտոններից ազատ են։ Սա է ամբողջ հիմնական սա։ Կոնկրետ այստեղ ի՞նչ պահանջ եք ներկայացնում։ Պահանջ ենք ներկայացնում, որ մեր 7 ամսվա պայքարում մենք հասկացանք, որ կրթության նախարարն ու փոխնախարարը, որոնք նախարարները դարձան ժողովրդավարական արժեքների պրոպագանդման լոզունգներով, բայց իրականում նրանք կատարում են այլ քաղաքականություն, ովքեր շփվել են, ովքեր որևէ հարց են ունեցել նրանց հետ, անպայման կվկայեն այդ մասին։ Մենք ինչ ենք արել, ընդամենը ազատ խոսքի իրավունքից ենք օգտվել, բարձրաձայնել ենք, մենք այն ժամանակ էլ ենք ասում ենք, եթե ճիշտ չենք ասում, թող դատեն մեզ, հոդված են գրել, ինչ հիմա այս հոդվածը վարչապետին ուղված չի հերքվել, դե եթե մենք սխալ ենք գրել, այդ դեպքում հերք էին, եթե մենք որևէ տեղ որևէ բան այնպես չենք ասել, դրա համար պատրաստ ենք պատասխանատվություն կրելու։ Իսկ որպես դիմումատուների 3 ամիս նախարարը չպատասխանի այն դիմումներին, որ մենք գրել ենք, մենք տեղեկանքները, այ հիմա եթե կուզեք ցույց կտա մեր ուղարկած դիմումների տեղեկանքները, որ ինչի հիմա չունենք պատասխանել, ու մենք այնտեղ ինչ ենք պահանջում ընդամենը։ Նախարարից պահանջում ենք, ասում ենք, ձեր գնահատականը, պարոն նախարար, չէ՞ որ դուք պարտավոր եք տեսչական անկախ մարմնի այսպես որոշումներին գնահատական տալ, այսինքն իրավաբանական վարչությանը նա պիտի հանձնարարեր, գնահատական տային, և այդ գնահատականի արդյունքներով նա